փոքր պետությունների համար անվտանգային հարցը երևի համար մեկ հարցն է, բայց նաև փոքր պետությունը չի կարող իզոլացվել եւ ասել ես մենակ եմ, ոչ մեկի հետ գործ չունեմ։ Մենք պետք է մեր անվտանգային խնդիրները լուծենք ռազմաքաղաքական դաշինքներով, ռազմաքաղաքական գործընկերության նաև միջոցով, բայց հարաբերվել եւ կոնկրետ լավ հարաբերություններ ունենալ ամբողջ աշխարհի հետ եւ այդպես ենք անում։ Եւ այդ մոդելը ոչ մեկի մոտ պրոբլեմներ չէր առաջացնում։ Նույնիսկ Միացյալ Նահանգները բավական ասենց մեղմ էին վերաբերվում մեր հարաբերությունների նկատմամբ Իրանի հետ։ Լրջագույն սանկցիաների պարագայում մենք Իրանի հետ ունեինք փայլուն հարաբերություններ։ Ես տեսնում եմ այդ կոմպլեմենտար քաղաքականության կիրառումը նաև ապագայում։ Եվ երբեք նաև մեր այս քաղաքականությունը լարվածություն չէր ստեղծում Ռուսաստանի հետ հարաբերություններին, որովհետև մենք ակեղծ էինք։ Մենք փայլուն հարաբերություններ ենք ունեցել Եվրամիության հետ եւ շատ լավ հարաբերություններ ենք ունեցել Միացյալ Նահանգների հետ։ Եվ ի դեպ նաև Միացյալ Նահանգների կողմից երևի Իսրայելից հետո երկրորդ երկիրն էինք Միացյալ Նահանգների այդ հումանիտար աջակցության ծրագրերի ծավալով։ Սա ինչ որ բան ասում էր, չէ՞։ Մենք նաև ներգրաված ենք եղել հազարամյակների մարտահրավերներ ծրագրի մեջ։ Սա ինչ է նշանակում։ Կա այդ հնարավորությունը, հմտություն է պետք։ Իսկ եթե դու քեզ գժի տեղ ես դնում ինչ որ բաների համար, վերջում ստանում ես այն, ինչ ստացել ենք։ Վերջը գժի տեղ դնելու համար կամ պիտի այնքան թափ ունենաս, էլի, որ սա ասեն, ես գժի հետ գործ չունենք, հեռու մի քիչ պտտվենք։ Եթե թափը չունենք, դու այն վեր ասում ես, ասենց 2-1 բանով, ասենց քեզ գժի տեղ են դնում, մեկն էլ գլխի տալով, էլի, հիմա ինչ։